Անկախության հռչակագիրը շրջադարձային փաստաթուղթ մնե, որով հիմքը դրվեցավ մեր այսօրվան pedagogian. Այն ընդունվեցավ 1988 թվականին ծավալվող Ղարաբաղյան շարժման կակատնագետին խորհրդային միության մեջ թեվաձող տնտեսական քաղաքական խաղապարական ճգնաժամի պայմաններում մեջ, նշեց վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր շնորհավորական ուղերձին մեջ Հայաստանի անկախության հռչակագիրի ընդունման 30-րդ տարեդարձին առիթով։ Վարչապետը ընդգծեց, անկախության հռչակագիրով մենք հռչակեցինք խորհրդային միութենեն հեռանալու ուղեկիցը, բայց եւ փակեցինք խորհրդային միութենեն հեռանալու մեր բոլոր ճանապարհները։ Թե 20-րդ տարեվերջին ընդունված անկախության հռչակագիրով որդեգրեցինք բանաձևը, որը 20-րդ տարասկզբին արդեն իսկ վերաձեր մեզի անկախության գորուստի։ 2018 թվականին Հայաստանի վարչապետի պաշտոնը ստանձնել են առաջ եւ ատկե հետո Հայաստանի անկախության հռչակագիրին վերաբերած եմ ինչպես աստվածաշնչյան ուղերձ, մինչդեռ հռչակագիրը որքան ալ հիմնարար փաստաթուղթ է գարիք ուներ եւ գարիք ունի խոր քննության, որովհետեւ քաղաքական փաստաթուղթ է։ Եվ հիմա անկախության հռչակագիրի 30-րդ տարեդարձի օրը գուզեմ ընդգծել, որ մեր կառավարության որդեգրած խաղաղության օրագարկը անկախության օրագարկն է, որովհետև եթե ունենանք խաղաղություն, կունենանք անկախություն, քանի դեռ չունենք խաղաղություն, խորհրդային միության ուրվագանը թևածելու է մեր տարածաշրջանի երկինքին։ Ես կնդրեմ անկախությունը, ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կնդրե անկախությունը, ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը։ Փառք նահատակներուն եւ գեցե Հայաստանի Հանրապետությունը խոսքը եզրափակեց վարչապետ Փաշինյան։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն ևս շնորհավորական ուղերձ հղեց Հայաստանի անկախության հռչակագիրին ընդունման 30-րդ ամյակին առիթով, նշելով, որ հռչակագիրը այն հիմնարար փաստաթուղթն էր, որով մեր ժողովուրդը հայտարարեց անկախ, ինքնիշխան եւ ազատ պետականություն ունենալու իր թարավոր երազանքին հասնելու հաստատակամության մասին։ Անոր խոսքով, սակայն անկախությունը վերացական իղծ եւ վերջնական հանգրվան չէ, այլ շարունակական ամենօրյա աշխատանք, ջիքուչանք, անձնվիրություն եւ ստեղծագործ արարման գործընթաց, ըստ Հայաստանի նախագահը շեշտելով, անկախությունը անսագարգելի խաղապար է, իսկ անկախության հռչակագիրը մշտապես արդիական փաստաթուղթ եւ pedagogian վերաձնուցի խորհրդանիշ։ 23 օգոստոսի գիշերը ժամը 1-ին մինչև 2 Ադրբեջանի զինված ուժերը գրագաձենվերին շորժահատվածի վրա տեղակայված հայկական թիրքերուն ուղությամբ կդեղեկացնի Հայաստանի Պաշտպանության նախարարությունը։ Ադրբեջանի Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը այն մասին, թե իբր օգոստոս 23-ին ժամը 2:10-ին Հայաստանի զինված ուժերը գրագաձեն սահմանակոդի արևելյան հատվածին տեղակայված Ադրբեջանի թիրքերուն ուղությամբ չի համապատասխաներ իրականության կդեղեկացնեն Պաշտպանության նախարարությունեն։ Լեռնային Ղարաբաղի մեջ հրադադարը մարտահրավերական ճգնաժամ է ահազանգած է կոնգրեսական Էդամ Շիֆ։ Ընկերային ցանցերում հրապարակված տեսանյութի մեջ պատգամավոր Շիֆ կպատմի, թե ինչ տեղի կունենա եւ գոչ կնեմիացյալ նահանգներուն Ադրբեջանը պատասխանատվության ենթարկելու հայոց հերթական ցեղասպանությունը կանխելու համար։ Երևանի ավականի ընդրություններու նախնդրական քարոզչությունը այսօր կսկսի 23 օգոստոսին մինչև 15 սեպտեմբեր ժամը 24։ Այս ժամանակահատվածին նախնդրական քարոզչությունը պետք է կատարվի ընդրական օրենսգիրքով եւ սահմանված կարգի պահպանմամբ։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանով եւ Իրանի զինված ուժերու գլխավոր շտաբի պետ Մուհամմեդ Հոսեյն Բաղերին հերախոսազրույց ունեցած են կողմերը միտքեր փոխանակած են դարաշրջանի մեջ դիրող իրավիճակի եւ ամոդանքային հարցերուն շուրջ։ Քննարկված են նաեւ երկու երկիրներու միջև ռազմական համագործակցության զարգացման հերանեկարները։ 25 օգոստոսին կսպասվի Թուրքիո արտաքին գործոց նախարարի այցելությունը Ուկրաինա, ապա Ռուսաստան։ Հական Ֆիդանի այցի օրագարկին է հացահատիկի գործարքի վերականգնումը եւ գողմերու միջև զինադատարի հասնելը։ Ռուսական լրատվամիջոցները գրեն, որ առաջիկային Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողան Ռուսաստան պիտի այցելե Վլադիմիր Պուտինի հետ բանակցություններով։ Անօտաճու թռչող սարքերը գիշերը թիրախավորած են Մոսկվան։ 3 անօտաճուներու հարձակման փորձը կանխված է, մեկը ինգած է Մոսկվա Սիթիի վրա, մյուս երկուքը Մոսկվայի մարզի տարածքի մեջ, կհաղորդի Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Գերատեսչությունը ավելացուցած է, որ միջադեպի հետևանքով դժվարացներ չկան։ Ամերիկայի նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվան հայտնած է, որ Ջո Բայդեն հաջորդ ամիս պիտի մասնակցի G20 կակատնաժողովին, գրե Forbes։ Անոր խոսքով Բայդեն պիտի մեկնի Հնդկաստան, այցելությունը պիտի տևե սեպտեմբեր 7-10-ը։ Սալիվանն նաև հայտնած է, որ Բայդեն Հնդկաստանի մեջ գտնվելու ընթացքում շարք մի երկու հանդիպումներ պիտի ունենա։ Ձեզի հետ Անի Զեյթունցյանը։